Աստծուն շնորհակալ ենք, որ ևս մեկ անգամ հնարավորություն տվեց իրար մոտ հավաքվելու և միասին փորձել այսօրվա այս սքանչելի պահը օգտագործել ևս մեկ անգամ Աստծու խոսքին հաղորդ լինելու և միմյանց հաղորդ լինելու և փորձենք Աստծո առջև այսօր, եթե անկեղծ չենք եղել, անկեղծանալու և ընդունել այն, ինչ որ Աստված մեզ համար այսօր պատրաստել է։ Շնորհակալ եմ տիրոջից, ես մի քիչ կարճ ժամանակով բացակայում էի Հանրապետությունից և այդ ամիսների ընթացքում իրոք շատ օգտակար բան եղավ ինձ համար, որ ես ավելի ու ավելի համոզվեցի, որ Աստծո եկեղեցուց, Աստծո եղբայրներից, քույրերից, որ Աստված մեզ պարգևել է, դրանից առավել քաղցր բան Աստծո տնտեսության մեջ այս երկրի վրա չկա։ Եվ Երանի մենք կարողանանք մեր կյանքերը մի քիչ փորձել, ավելի շատ քննել և տեսնել արժեքավոր բաները և ոչ պիտանի բաները։ Գիտեք, հոգնած գործավորից վտանգավոր բան չկա։ Երբ որ ես կարդում եմ Աստվածաշունչը, միշտ ինձ համար հարց է եղել, արդյոք Աստված հոգնում է, թե չէ։ Երբ որ հասնում էին տեղը, որ 7-րդ օրը Աստված հանգստանում է, ասում եք, Տեր Աստված, դու զորավոր ես, Աստված ոնց կարա հոգնի, որ հանգստանա, շատ հետաքրքիր բան է, չէ որ Աստված հավիտենական է, չէ որ Աստված զորավոր է, և հանկարծ ամեն ինչ անում է, և այդ զորավոր հավիտենական կատարյալ Աստվածը կարիք ունի հանգստանալու, ինձ համար միշտ հարց է, շատ ահավոր հարց է, միգուցե ձեզ համար էլ այս հարց է եղել, բայց ես չգիտեմ խի ուզում էի Աստծո ձեզ պատասխանը իմանամ էլ, և Աստված հատուկ օր նշանակեց հանգստի համար, ինքը պտի հանգստանար, որտեղ ոչ մեկը չկար հանգստանալու, մենակ ինքն էր գործել, եթե մենք մտածում ենք ինչ-որ ուրիշ մեկը պտի հանգստանար, Աստվածաշնչի մեջ ամենայն դեպս գրված չի, ինք ասմա և 7-րդ օրը դրեց, որպեսզի հանգստանա։ Եվ պատասխանը ես տիեզերքիս չստացա էլ, չմտածեք Աստված հատուկ պատասխան տվեց, մեր մեջ է պատասխանը, մենք Աստծո նմանությունը և կերպարանքը ունենք, և շատ հարցերի պատասխաններ կարանք մեր մեջ հենց գտնենք, ոչ թե մենք Աստվածներ ենք, ոմանք կարծում են այս տողերը կարդալը, որ մենք Աստծու պատկերը և նմանություն ունենք, ուղիղ նշանակությամբ այսօր տեսնում ենք, շատերը իրենց Աստծու տեղ են դրել ձեր երկրի մեջ, մոռանալով հանդերձ Աստծո մնացյալ, ուրեմն կերպարները, խոնարությունը, հեզությունը, իրանք մտածում են, եթե զորեղ են, ուրեմն Աստված են, մենակ էլ գիտեն։ Եվ ես տեսա, որ հանգիստը ոչ միայն հանգստանալու համար է, այլ նաև եղածը վայելելու համար, արածը վայելելու համար, նայելու, տեսնելու համար, գնահատելու համար։ Երբ որ մենք գործում ենք, գործելու ժամանակ միշտ մեր աչքի առջև գործի ավարտն է գալիս, և ամեն մարդ ինքը առաջնորդվում է հենց այս ուղղությամբ, այս ավարտին նայելու ուժը, հավատը, որ շուտով ավարտելու է, այդ ավարտում տեսք կտենալու, այս հույսը ավարտին հասցնելու, իրեն ընթացքի ժամանակ ուժ է տալիս, ուրախություն է տալիս, զորություն է տալիս, որպեսզի գործը ավարտին հասցնի, բայց երբ որ գործավորը այդ ավարտը չի տեսնում, իր գործի ավարտի մեջ ուրեմն հույսը չունի, թե կավարտի, ճանապարհի կեսին ինքը հոգնում է, և հոգնած գործավորից վտանգ սպասեք, հոգնած գործավորը կարա համ իրան վնասի, համ կողքիններին վնասի, համ գործը անվորյակ անի, մենք պետք չէ, որ հոգնած քրիստոնյաներ լինենք, մեր գործի ավարտը Հիսուս Քրիստոսը ասեց, ամեն բան կատարվել է, մենք այսօր ծառայություն ունենք,
Օգնած քրիստոնյաներից վտանգավոր բան չկա։ Իսկ քրիստոնյան ինչից կարող օգնի։ Ինչ կարա քրիստոնյային հոգնեցի, չէ՞ որ մենք գործի ավարտը տեսնում ենք։ Քրիստոսը ամեն ինչ արել է։ Այսօր մեր աղոթքների, եթե ես նայեմ, շատ մասը, շատ քրիստոնյաների աղոթքների մասը աշխարհային ցանկությունների համար աղոթարում, աղոթքարում։ Երբ որ մենք երգում ենք այս մեր երգարանի երգերը, ասում ենք, «Փառք ես Տեր Աստված, ինչ լավ է, որ այս երգերը ունենք», էլի։ Այլապես մեր բերանները փառաբանության աղոթքներ շատ քիչ են։ Լավ այս երգերի միջոցով գոնե մենք փառաբանում ենք Աստծուն։ Եկեք հիմա մենք մի քիչ քննենք մեր հոգևոր կյանքը, մենք կտեսնենք, որ մեր աղոթքների մեծ մասը հիվանդությունների համար է, աշխարհային ցանկությունների համար է, ցանկություններ ասելով նկատի ունեմ բարվող կյանքի համար, այդ կարգի ասեմ։ Մի խոսքով շատ փոքր բաների համար ենք մենք աղոթքանում, այնինչ Աստված մեզ կոչ է անում, որպեսզի մենք մեծ-մեծ բաներ խնդրենք իրանից։ Այնինչ Աստված մեր տեսանկյունը փոխում է դեպի հավիտենական գործի վրա, որպեսզի մենք գործը տեսնելով ոչ թե հոգնենք, այլ քաջալերվենք, զորանանք։ Հոգնածության պատճառ նաև կարա հանդիսանա, երբ որ մենք երկփեխվում ենք, մի ձեռքով փորձում ենք աշխարհը բռնել, մյուս ձեռքով փորձում ենք հոգևորը բռնել, եւ սա մեզ քայքայում է։ Հոգևոր մարդու քայքայիչ մեթոդներից մեկը, հավատացյալ մարդու քայքայիչ մեթոդներից մեկը սա է, որ մենք փորձում ենք Աստծո պատգամը խեղաթյուրել, որ փորձում ենք երկուսն էլ բռնենք եւ աշխարհը վայելենք բարվող կերպով եւ հոգևոր կյանքի մեջ հետ չմնալ, քանի որ մենք հասկանում ենք կարեւորությունը հոգևոր կյանքի։ Մենք չենք ուզում հավիտենականությունը կորցնենք, բայց եւ այնպես եկեք անկեղծ լինենք, չենք ուզում նաեւ այս երկրի մեջ, այս աշխարհի մեջ ոչ մի բանից հետ մնանք, եւ սա մեր կյանքը քայքայում է։ Գիտեք, թող տպավորություն չառաջանա, թե ես փորձում եմ ինչ-որ բան սովորեցնեմ, ես ուղղակի ուզում եմ կիսվել այն, ինչ որ ես ապրում եմ, եւ ես համարում եմ, որ ոչ ես, ոչ էլ դուք երկնքից ենք, չէ, կամ մեկս ուրիշ տեղից ենք եկել, այն սատանան ինչով որ փորձում այնց, ես համոզված եմ, ձեզ էլ ապրոցում։ Ես չեմ ուզում այսօրվա մեր այս հանդիպումը ինչ-որ հերթական, ասենք, քարոզխոսության վերածվի, որովհետև սիրուն գեղեցիկ բառեր ասելը, ես համոզված եմ այսօր, եզակիություն չի, ում էլ խոսնես, շատ սիրուն խոսում ա, շատ սիրուն ասում ա, այսօր անկեղծություն ա, որ եզակիություն ա դարը մեր հասարակության մեջ և մեր եկեղեցու մեջ, ինձ մեր հավատացյալներից մեջ անկեղծ խոսքը, անկեղծ վերաբերմունքը, անկեղծ հարաբերությունը և պատգամի խեղաթյուրումը, Աստծո խոսքի խեղաթյուրումը մեզ կարա երկփեխկի, ինչը տարավ նաև հենց երկփեխման հենց առաջին իսկ օրից, ծննդոցից մենք այսօր խոսեցինք, ես կուզեմ ուրեմն ծննդոց գրքի մեջ մի փոքրիկ տողի վրա ուշադրություն դարձնենք, հենց պատգամի վրա, Աստծո պատգամի վրա, հենց առաջի պատգամի վրա, որ գրված է ուրեմն Ադամին, երբ որ Աստված ստեղծեց, ամեն բան արեց, ինքը նստեց, 7-րդ օրը նշանակեց, ասաց պետք է հանգստանանք, եւ տեսավ, որ Ադամը, ուրեմն պատգամ տվեց Ադամին, եւ տեսավ Ադամը մենակ էր այդտեղ նստած, եւ այս պատգամը եղավ Ադամին։ Ուզեմ լսեք այս պատգամը, նորից մեկ անգամ կարդամ, համոզված եմ դուք միգուցե ամեն օր կարդում եք այս Եվ Եհովա Աստված պատվիրեց մարդուն ասելով. Պարտեզի ամեն ծառիցը համարձակ կեր, բայց բարի և չարի գիտության ծառից մի ուտիր, որովհետև նրանից կերավ օրը, մահով պիտի մեռնես։ Ուզեմ ուշադրություն դարձնեք այս տողերի վրա։ Պատգամը շատ պարզ է, շատ պարզ բառերը։ Երբ որ այս պատգամը եղավ Ադամին, Եվան դեռ ծնված չէր,
Սրանից հետո շարունակում ենք եւ կարդում ենք, տեսնում ենք, որ պատգամից հետո Աստված տեսնում է, որ մարդը մենակ է։ Եվ անասունները վերան, եւ մենք գիտենք հաջատեղյակ, լավ գիտենք, որ կնոջն ա ստեղծում, եւ հետաքրքիրը որն ա, Եվան էլ պատգամը լավ գիտի, մի քիչ հետո որ շարունակում ենք, ուզեի կարդալ, եւ կինը ասաց օծին, պարտեզի ծառերի պտուղներից ուտում ենք, բայց այն ծառի պտից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված ասաց, մի ուտեք նրանից եւ նրան մի դիպչեք, որ չմեռնեք։ Մի հետաքրքիր բան ա կատարվում։ Ուրեմն Ադամը կար, Աստված Ադամին պատգամ տվեց, եւ Ադամը պատգամը տվեց կնոջը։ Երկու մարդ Աստվածային մի պատգամ, եւ մենք տեսնում ենք կնոջ միջոցով, երբ որ պատգամ արդեն հաղորդվեց, խեղաթյուրված էր։ Աստված ասել էր մի ուտեք, կինն ավելացնում է նաև մի դիպչեք։ Մենք մտածում ենք, իսկ կինը կարող է խելացի բան արել, կարծես պատգամը, որ կարդում ենք, ավելի խստացված ձևով է ներկայացվում։ Աստված ասել էր մի ուտեք, տեսեք ինչ ասում Ադամին, այս պարտեզի բոլոր ուրեմն ամեն ինչից ուտեք, բացի սրանից, մի ուտեք, որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնեք։ Իսկ Եվան, երբ որ Աստծո տված պատգամը ուրեմն ինքը իր բերանով արտահայտում, ավելացնում է նաև մի դիպչեքը։ Մենք մտածում ենք, պատգամի խստացումը կարար տաներ նրան, որ ավելի սրբակենցաղ մարդ, ուրեմն մարդը սրբակենցաղ լիներ, բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, պատգամը կար, խեղաթյուրումը տարավ նրան, որ մարդը անմիջապես այդ խստացումից հետո մեղ գործեց նույնիսկ, չհնազանդվեց դրան։ Ինչ էր տեղի ունենում, արդյոք խստացումը կարար ուրեմն մարդուն ավելի սրբակենցաղ դարձնել, ավելի հնազանդ դարձնել։ Մենք տեսնում ենք ավետարանից, որ այդ ձև չեղավ, ճիշտ հակառակը եղավ, մարդը թեպետ եւ պատգամը խստացվեց ավելի, ավելի սրբացվեց, զգուշավոր դարձվեց նույնիսկ մարդու կողմից, բայց եւ այնպես չպահվեց։ Ինչն էր տակասը մարդու մոտ, ինքը չհավատաց Աստծո ասածին, որ իրանք կմեռնեն։ Այսինքն պատգամ այսօր մենք ունենք, եկեղեցու մեջ պատգամ ունենք այսօր, մենք եկեղեցին գնում ենք, նույն եկեղեցին ստեղ էր, Եդեմի պարտեզի մեջ է, կար ուրեմն մարդը, կար պատգամը, կար պատգամը փոխանցողը, մարդը մարդուն փոխանցեց, այսօր եկեղեցու մեջ մենք ունենք պատգամը, կամ մարդիկ, եւ մենք պետք է իրար փոխանցենք ուղղակի այդ պատգամը, եւ մենք այսօր փոխանցում ենք դարեր ի վեր, ուրեմն Աստծո խոսքը մեր եկեղեցու միջոցով, ավետարանի խոսքը եկել հասել է մեզ։ Միգուցե այդ ընթացքում մարդիկ են եղել, որ փորձել են Աստծո ասածի վրա ավելի խիստ բաներ ասել կամ պակասեցնել, բայց դրանից մարդու սրբության կյանքը երբեք չի փոխվել։ Երբ որ մարդու մեջ պատգամը խեղաթյուրվում է, այ հենց այդ ժամանակա, որ հավատացյալը սկսում է իր հավատքի կյանքից հոգնել, հուսալքվել, եւ պատգամի խստացումը հավատացյալի մեջ չի տանում ավելի սրբության կյանքի, այլ տանում է երբեքման, բաժանման եւ հոգնելուն։ հավատացյալի մեջ կարա պատգամի փոփոխությունը տանի նրան, որ նա հոգնի, էլ չկարողանա քաջալերությամբ առաջ գնա, եւ դրանից հետևում է մեղքի ուրեմն ծնունդը։ Երբ որ այսօր մենք տեսնում ենք, շատ հաճախ եկեղեցու մեջ շատ խիստ բաներ են լսում, ավելի ուրեմն սրբակենցաղության տանող, բայց խոսքերը չի մարդու կյանքը փոխելը, հավատքն է, որ կարող է մարդու կյանքը փոխել։ Խոսքերի խստությամբ դու չես կարող փոխել,
Աստծո խոսքին վստահելով կարա մարդու կյանքը փոխել, փոփոխվել։ Եթե մենք Եբրայցի թղթի մեջ կարդում ենք, տասնմեկերորդ գլուխ ուրեմն 29-րդ համարը, Եբրայցի գլուխը շատ հավատքի ուրեմն հերոսների մասին շատ մեծ տեղեկություն ա տալիս մեզ բոլորիս, և քաջալերանք եկեղեցու ուրեմն մեջ եղող հավատացյալների համար, ովքեր որ փորձում են իրոք սրբության կյանքը հավատքով ապրեն։ Մենք տեսնում ենք 11-րդ գլխի մեջ բազում օրինակներ առաքյալը վերում հավատքի մեջ գիգանտների, ովքեր որ հավատքով ապրեցին իրենց կյանքը, և հավատքի իրենց ունեցած հաղթանակն ա մեր առջև դնում։ Ինչ լավ ա, որ մենք այս օրինակներն ունենք։ Շատ հաճախ մենք մտածում ենք, ես օրինակ մտածել եմ, ասում եմ, ինչ լավ ա, առաքյալների համար լավ ա եղել, էլ է։ Իրանք Հիսուսին իրանց աչքով տեսել են, իրանց համար հեշտ ա եղել Հիսուսին ավելի հավատալը, բան։ Բայց մի օր մի հետաքրքիր բան տենց տեղի ունեցավ, ով կարա իր կողքի մարդուն ասի, սա Աստված ա, դու Տեր Աստվածն ես, արարիչ ամենայնի։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսի մոտ գտնվող առաքյալները, Հիսուսը, որ իրենց հետ ուտում էր, Հիսուսը, որ իրենց հետ քայլում էր, Հիսուսը, որ քրտնում էր, քնում էր, հոգնում էր, իրենց նման մարդ էր, բարկանում էր, հուզվում էր, և հանկարծ տեսնում ենք իրանց նման մեկին, իրանք ասում են, դու Աստվածն ես, դու իմ Աստվածն ես, դու պատկերացնում ես, ինչ հավատք ասա, ով կարա իր կողքի մարդուն ասի, դու Աստված ես։ Միայն զորեղ հավատքի Տեր ունեցող մարդիկ, միայն զորեղ վստահություն Աստծո խոսքին ունեցող մարդիկ, միայն սուր մարդիկ, միայն աստվածային հոգու Տեր հոգով օժտված մարդիկ, ովքեր որ տեսնում էին այդ բանը, մենք այդ մարդկանց հավատքի վաղչանը տեսնելով այսօր մեզ համար ավելի հեշտ է հավատալը։ Մենք Եբրայցի թղթի մեջ տեսնում ենք հավատքի գիգանտների, ովքեր որ ուրեմն իրենց կյանքը մեր առջև դրած քայլում էին, և մի օրինակ ա բերում, ուրեմն Մովսեսի հավատքի կյանքը ունենալու այդ ժամանակ, երբ որ ասում ա, ուրեմն 29-րդ համարում կարդացվում ա, երբ որ Մովսեսը ժողովրդին հանում էր, ասում ա, հավատքով անցան կարմիր ծովեն, ինչպես ցամաքով, որի փորձ են եգիպտացիները անելիս խեղդվեցին, որի փորձը եգիպտացիները անելիս խեղդվեցին։ Ուրեմն դուք մի փոքր մի կուզեի մի բան պատկերացնեք, երրորդ տեսակետ, կարմիր ծովը բացված, երկու խումբ ժողովուրդ անցնում են, և դուք կողքից նայում եք, կարծես նույն բանն են անում, նույն ճանապարհով են գնում, այդ մարդիկ նույն ծովի մեջով են գնում, նույն ցեխոտվում են, նույն դժվարություններն են հաղթահարում, թե ուրեմն իսրայելացիները Մովսեսի առաջնորդությամբ, թե եգիպտացիների զորքը, Փարավոնի ուրեմն զորքը, նույն ճանապարհով էին գնում։ Եթե մենք տեսնենք այդ կարմիր ծովը բացված, այդ երկու խումբ ժողովուրդ անցնելիս, մեզ թվում ա, թե նույն բանն են անում։ Առաքյալը ուշադրություն ա դարձնում հավատքով անցնողների և փորձ անողների միջև։ Առաքյալը ինչ ասում, ասում ա, ուրեմն կարմիր ծովը բացվեց հավատքով, որ փրկության հույս ունեին այդ ժողովուրդը, այդ տեղով անցան, այդ նույն բանը փորձեցին անել եգիպտացիները, բայց խեղդվեցին, որովհետև իրենք այդ նույն բանը փորձում էին անել, ոչ թե հավատում էին, որ անեն։ Մենք հավատքի հերոսների կյանքը տեսնելով շատ հաճախ ոգևորվում ենք, փորձում ենք նույն բաներն անել։ Միգուցե սա մեզ համար թվաթե ճիշտ է, բայց մենք
Աստծո խոսքին պետք է հավատանք, ոչ թե իրար կյանքի նայելով փորձենք հավատքի կյանք ապրել։ Մեր մեջ կարևորագույնը Աստծու պատգամը պետք է լինի քո համար, ոչ թե մարդու տված խոսքով առաջնորդվենք, այլ Աստծո պատգամով առաջնորդվենք։ Աստծո պատգամը մենք սենց տենց իրարից ենք ստանում։ Մենք խոսում ենք Աստծո խոսքի խոսքը, կարդում ենք Աստծո խոսքը, եւ այսօր գիտեք, ինչքան եկեղեցիներ, ինչքան քրիստոնեական խմբեր Աստծո պատգամը խոսում են։ Եվ մենք տեսնում ենք, ականատես ենք եղնում նաեւ ուրեմն խեղաթյուրումների, ինչքան խեղաթյուրված է խոսքը մատուցվում։ Բայց ամենքը փորձում են գեղեցկացնել Աստծո խոսքը, ոմանք փորձում են խստացնել, ոմանք փորձում են մեղմացնել, ամենայն դեպքում մտածելով հանդերձ, որ Աստծո խոսքի վրա մի բան ավելացնելով կամ պակասացնելով հնարավոր է, որ մարդու հոգևոր կյանքը ավելի լավնանա, ավելի սրբանա, բայց մենք տեսնում ենք, որ ձախողում առանց հավատքի։ Այսօր մենք չպետք է փորձենք հավատքի կյանք ապրենք, այլ հավատալով պետք է ապրենք։ Եթե մենք փորձում ենք նույն բանը անենք առանց հավատքի, մենք խեղդվելու ենք։ Շատ հաճախ մենք փորձում ենք հավատացյալ ձևանալ։ Գիտեք, միշտ ես ասես բանը իմ աչքի առաջ եղել այս տարիների ընթացքում, ոտենց որ անհավատ մարդկանց, այլադավան մարդկանց փորձել եմ ասենք Քրիստոսի մասին խոսել, ավելի այնպես հեշտ է, ավելի բան ես զգում, մտածում ես, դե նրանք ինչ գիտեն Քրիստոսի մասին, մտածում ես, ինչ խոսած, դու ճիշտ ես, կարաս տակից դուս գաս, էլ կարաս խոսքը ծռես, մեգա չգիտի, մտածում ես, կարաս ասածի տակից դուս գաս, որովհետև դու մի երկու բան ավել գիտես անհավատից։ Բայց ավելի ցավալի բան նկատեցի, երբ որ մենք եկեղեցիների մեջ խոսում ենք, ուրեմն քրիստոնյաներին համոզում ենք, որ մեղք չգործեք, անհավատներին մենք համոզում ենք, որ Քրիստոսին դառնա, բայց եկեղեցու մեջ մենք քրիստոնյաներին համոզում ենք, որ մեղք չգործենք, սա ավելի վտանգավոր է, քան թե մյուսը։ Եթե մենք նայենք պատգամի խեղաթյուրումը, պատգամի խեղաթյուրումը մեզ հասցնում է այն վիճակին, որ մենք հավատքի կյանքը, հավատացյալի կյանքը փորձում ենք խաղալ։ Եվ մենք սկսում ենք երկփեթվել։ Դերասանությունը լավ բան է, բայց այդ դերասանությունը մարդու կյանքի մեջ կարատանի վատի, կարատանի լավի, մենք չպտի փորձենք քրիստոնություն խաղալ։ Մենք անհավատների մոտ քրիստոնություն ենք խաղալ, բայց իրար մոտ փորձում ենք խաղալ, բայց մենք էլ այդ անմիջապես մենք գիտենք, քանի որ կրթված ենք Քրիստոսով, քանի որ Աստուք խոսքը մի քիչ լավից վատից գիտենք, տեղյակ ենք, մենք իրար սխալներ ավելի շուտ ենք, չէ՞ տենում։ Մենք քանի որ Աստուք խոսքը բոլորս էլ կարդացել ենք, բոլորս էլ տեղյակ ենք լավից վատից, եթե ես սխալանեմ, դու անմիջապես կիմանաս, քանի որ դու կարդացել ես։ Եվ այդ անհավատների մոտ մեր քրիստոնություն խաղալը կարծես հաջողություն է, բայց եկեք, եթե անկեղծ լինենք, մենք խեղաթյուրում ենք, եւ այդ խեղաթյուրումը անմիջապես իրար մեջ երևում է, քրիստոնյա եկեղեցու մեջ երևում է։ Իսկ ինչ ձևի կերևա, եթե մենք այդ խեղաթյուրումը Աստծո դատաստանի առջև մենք Աստծո լույսի տակ մենք այդ բանը տեսնենք։ Եվ այդ օրը լինելու է, դրա համար այսօր հոգևոր կյանքի մեջ հավատացյալների հոգնածությունը առաջ է գալիս պատգամի խեղաթյուրումից, անկախ նրանից լավա թե վատա, խստացվում է թե ուրեմն հեշտացվում է, գալիս է, ուրեմն հավատքի կյանք փորձել ապրելուց, սա վատ բան է, մենք պետք է ապրենք, այլ ոչ թե փորձենք ապրենք։
Քանի որ մենք եկել ենք ստեղ հավատալով Քրիստոսին, ոչ թե փորձենք հավատալ Քրիստոսին, սա շատ կարևոր բան է։ Մեր կյանքի մեջ հավատքը մեզ նշանակություն ունի։ Մեր աղոթքների պատասխանը մենք եթե փորձում ենք ստանանք, չենք ստանալու։ Մենք պետք է հավատանք, որպեսզի մեր աղոթքի պատասխանը ստանանք։ Բայց շատ հաճախ մեր աղոթքները նմանվում են նրան, մենք աղոթենք, միգուցե Աստված տա։ Այսինքն փորձում ենք Աստծուց ինչ-որ բան ստանալ։ Բայց մենք հավատք պետք է ունենանք, հավատքով են, որ պետք է ստանանք, հենց այդ հավատքով պետք է մոտենանք Աստծուն, ոչ թե փորձենք, որ ինչ-որ բան ստանանք։ Այսինքն մեր հավատքի կյանքը ոչ թե փորձելով պետք է ապրենք, այլ հենց հավատալով։ Եկեղեցու մեջ, թեկուզ հենց մեր եկեղեցին, որ հիմա մենք նստած ենք, իրար հետ մենք պետք է չփորձենք քույր ու եղբայրի նմանվենք, այլ հենց քույր ու եղբայր պետք է լինենք։ Բայց եթե մենք անկեղծ լինենք, մենք փորձում ենք այդ բաներն անենք, էլ։ Մենք պետք է չփորձենք, հենց անկեղծ պետք է լինենք, հենց Աստծո ասածը։ Աստված ոնց է ասել, հենց այդ ձև պետք է հավատանք, որ Աստված իրոք Աստծով, Հիսուս Քրիստոսով մենք քույրեր և եղբայրներ ենք։ Միգուցե զանը դժվար է մեզ համար։ Եվ ես երկփեղկվածությունը փորձել քրիստոնություն խաղալ, փորձել ուրեմն աշխարհից չկտրվելով փորձել քրիստոնություն խաղալ, տանում է նրան, որ մենք դառնում ենք հոգնած քրիստոնյաներ։ Բայց մենք խեղաթյուրում ենք Աստծո պատգամը, չէ՞ որ Աստված ասեց, կամ մամոնային պետք է ծառայես, կամ Աստծուն։ Մենք չենք կարա փորձենք քրիստոնություն խաղալ աշխարհի մեջ լինելով։ Մենք կարանք հոգնենք, և այդ հոգնածությունը մեզ կործանի։ Եվ մենք տեսնում ենք, որտեղից գիտենք այս բաները, որովհետև միշտ էլ հավատքի կյանքի մեջ Աստվածաշնչից տեղեկանում ենք, ովքեր որ փորձել են այս նույն խաղը խաղալ, ուրեմն վախճանը միշտ էլ ուրեմն վատ է եղել, բացասական է եղել։ Մենք տեսնում ենք շատ հավատքի մեջ մարդիկ, Քրիստոսին մոտ կանգնած մարդիկ, խելացի մարդիկ, ովքեր որ հավատքից տեղյակ էին, անտեղյակ չէին, նրանք փորձեցին քրիստոնություն խաղալ և ձախողվեցին, քանի որ աշխարհը իրենց մեջ էր և աշխարհային ուրեմն այդ խաղերն էլ էր իրենց մեջ։ Իրենք աշխարհի մեջ լինելով հանդերձ փորձում էին քրիստոնություն խաղալ։ Նույն բանը փորձեց եգիպտացիները, իրենք փորձեցին նույն տեղով անցնել, ճիշտ տեղով, ինչ որ անցնում էր ուրեմն փրկության հույսը ունեցող իսրայելացիները, բայց ցավոք սրտի նույն ճանապարհը մի խումբ ժողովրդի համար, որ հավատք ուներ փրկության հույս ունենալով, դարձավ փրկության ճանապարհ, մի խումբ ժողովրդի համար, ովքեր որ փորձում էին նույն ճանապարհով անցնել կործանման համար, այդ նույն ժողովրդին դարձավ կործանման ճանապարհ։ Մենք չխափենք մեզ, որ մենք եկեղեցի ենք գնան, ուրեմն դա փրկության ճանապարհն է, մեր հավատքն է փրկության ճանապարհը, մեր անկեղծ հավատքը, Աստծո խոսքի վրա ունեցած մեր անկեղծ հավատքը, մեր փորձել քրիստոնություն խաղալը մեզ չի կարող տանել ուրեմն փրկության, այլապես մեզ հոգնեցնելու է, ճանապարհի կեսից ուրեմն մեզ շեղելու է, ու մենք չենք կարող մեր գործի ավարտը տեսնել։ Եվ այն հանգստի երանելի օրը, որ Աստված պատրաստել է մեզ համար, որ մենք հանգստանալու ենք երկնքի մեջ, մենք այդ ժամանակ չենք կարող մեր ուրեմն հավատքի վախճանը տեսնել։ Ես կուզեի, որ այսօրվա պատգամը վերջի խոսքով ուրեմն իմի բերենք, որ մեր կյանքերի մեջ եթե նմանատիպ օրինակներ առաջացե, փորձել ենք Աստծո պատգամը խեղաթյուրել, հարմարեցնել մեր առօրյային, հարմարեցնել մեր ուրեմն սխալ գործերը արդարացնելու համար, միգուցե մեղմելու Աստծո խոսքը, միգուցե մեղմելու մեր արած սխալները Աստծո խոսքով, մենք չխափնվենք, մենք չենք կարող պատգամը խեղաթյուրելով, խստացնելով կամ մեղմացնելով ուրեմն փրկությունը ժառանգել։ Պարզ փրկությունը ժառանգելու համար
Դա աստու պատգամը, որ արդարության ծգտող ժողովուրդը միշտ պտի ուրեմը այդ պատգամը ճիշտ կատարելով քրկությունը ժառանգին։ Մենք փորձը անելով չենք կարող հասնել դրան։ Մենք ուղղակի հավատալով պտի այդ ձև ապրենք, մեր հավատի կյանքը պտի նորոգենք։ Միգուցե մենք այո փորձել ենք մինչև հիմա այս բաներն անենք, բայց պետք չի փորձել անել, մենք հենց պտի անենք։ Մենք պտի վերականգնենք մեր ուրեմն Աստծուց տված մեր սրտի մեջ, մեր ուղեղի մեջ, մեր գիտության մեջ այն գանձերը, որ Աստված մինչև հիմա տվել է մեզ, իմի բերենք և անենք այն, ինչ որ Աստված ասել է, ոչ թե փորձենք անենք։ Եթե մենք հավատքով անենք, Աստված հաջողելու է մեր ձեռքի գործը, մեր փրկությունը, բայց եթե մենք փորձենք անենք, կարծես թե նույն բանը ուզում ենք անենք, բայց զախողվելու ենք, քանի որ օրինակը ունենք։ Աստված մեզ օգնական է, մենք քի՞ պտի այսօր հոգնած քրիստոնյաների նմանվենք։ Ի՞նչն է պատճառը, չէ՞ որ կան պատճառներ։ Եկեք մենք չփակենք մեզ, ես թող իմ խոսքը մի քիչ խիստ չհնչի, բայց գիտեք, եթե մենք ճիշտ չդատենք, անկեղծ չենք լինի մենք մեր հանդեպ նույնիսկ։ Թող չթվա, թե ես այս պատգամով ուզում եմ ինչ-որ վիրավորեմ ձեր հոգևոր կյանքի ուրեմն այդ վիճակը, բայց ես տեսնում եմ, որ այսօր մեր երկրի վիճակը ինչի համար պետք է այս վիճակին լինի, քանի որ մենք այսքան աղոթում ենք ու մեր աղոթքների պատասխանը մենք չենք ստանում։ Ի՞նչն է պատճառը։ Մենք մեզ խաբենք, ասենք մենք լավ քրիստոնյաներ ենք, եկեք ասենք, ի՞նչ օգուտ մեզ, լավ, մենք մեկ դրանից օգուտ չենք ունենա։ Մենք տեսնում ենք, որ մեր աղոթքի պատասխանը, աղոթքների պատասխանը շատ հաճախ մենք չենք ստանում հենց մեր ոչ հավատքով արված աղոթքներով, այլ փորձել ենք ստանալ, ոչ թե ուզում ենք ստանալ։ Եկեք մեր հավատքի կյանքը վերանորոգենք, Աստված ողորմածը, իրիկունը գիտեք ինչ է կարդում, Սոդոմի և այդ Գոմորի այդ պատմությունը, ու ևս մեկ անգամ տեսա Աստված ինչ մեծ սեր ունի մարդկության հանդեպ, ինչ ողորմածը Տերը։ Սոդոմի և Գոմորի պատմության մեջ մի հետաքրքիր բան կա, երբ որ կարդացի Աբրահամի հետ երեքով քայլելիս Տերը խոսում է, դուք երևի տեղյակ եք, չէ՞, հիասքանչ դիալոգին, երբ որ Աբրահամը խոսում է, ինչ խոնարհությամբ ուղղակի այդ մանկական սիրո բան, կներես, բավոր սենց լի, բավոր 10 հոգի լեն, բավոր, հա՞, լսել եք, կարդացել եք, չէ՞, պատմությունը, ինչ հիասքանչ պատմություն է։ Եվ երբ որ վերջացրեց խոսքը, ասում է Տերը գնաց, ծննդոց գրքի մեջ է, ուրեմն 18-րդ գլուխն է, և երկու հրեշտակներ նիշան գրված է Սոդոմը, Գոմորը կործանելու, իրենք մինչև այդ երեքով էին, Տերը այդ կործանումը չի ուզում Տերն, այլ ինքը մարդուն այդքան սիրում էր, ասում է ինքը թողեց գնաց այդ երկու հրեշտակներ նիշան կործանումն անելու։ Եվ այդ աչքից առաջ եկավ, երբ որ Հիսուսին խաչում էին, ասեց, Տեր, ասեց, ների սրանց չեն հասկանում ես ինչ են անում, բան, բայց ինքը մեռնում է, պայն, իր աչքի առաջը գալիս էր մարդկությունը մենք, տիրոջ սերը և ողորմածությունը սահմաններ չունի, տեսեք, ինքը եկել է քաղաքը կործանելու, ինքը եկել է ժողովրդի աղաղակը լսելու, և մենք տեսնում ենք, այդ կործանման տեղը ինքը նույնիսկ չի էր գնում։ Մենք գրքից տեղեկանում ենք, որ երկուսով իջան, բայց մինչև այդ երեքով էին, Աբրահամին ուրեմն ճանապարհելուց հետո ասմատերը գնաց և երկուսով երկու հրեշտակները իջան քաղաքները։ Նույնիսկ Աստծո ողորմածությունը իր խոսքի արդարության մեջ, ինչքան մեծ է այդ պատմության մեջ, երբ որ Հովտ ասում է, գոնե այն քաղաքը մի կործանի, այն փոքր գնամ ընդեղ, ասում է, քո համար է չեմ կործանի։ Տեսեք, Ղոլտը ես չգիտեմ, արդար էր, արդար չէր,
իրավիճակի մեջ Աբราհամ արդար էր, որովհետև Աստվածաշունչը շեշտում է, բայց հենց այդ արդարության մարդ արդարության վրա է խոսքը գնում, երբ որ Աբราհամ ասում է, բայց որ 5 հոգի է արդար, կողոր մաս, ասում է, հա, նույնիսկ հովտի ուրեմն համար այդ Սեգովր քաղաքը, հիշում եք, Սեգովրը ողորմություն գտավ. Բամենք այսքան խնդրեմ աղաչում են, եթե նայն մեր քրիստոնության կյանքին, բա մեր ժողովուրդը ինչի չի ողորմություն գտնում, այսօր անհավատության մեջ են գսած, այսինքն մեր արդարությունն ա պակաս է, այսինքն մենք քրիստոնություն ենք խաղալ, փորձում ենք քրիստոնյա լինել, եկեք չփորձենք քրիստոնյա լինել. Աստու խոսքը, Աստու պատգամը չեն կարա մենք փոխել, մենք ուղղակի կատարենք Աստված օրհնելու մեզ. Այդ նույն տեղում հա հիշեցի, ուրեմն Աբราհամին ինչ ասում, ասում է, ես քեզ տեսա, ասում է, ես քեզանից ոնց գաղտնիք պահեմ, ախր դու իմ լավ ծառան ես, ես քեզ գիտեմ, ախր դու պդի իմ այս ասածները քո սերունդներին հայտնես, քո երեխանցը պատմես, դու արդար մարդ ես լինել, դրա համար ես բաները քեզանից չեմ պահում, այսինքն Աստված մեզ տենում է մենք ինչպիսին պիտի լինենք, մեր վերջն էլ գիտի, օրհնությունը ժառանգելու համար, ճիշտ քրիստոնության կյանքը ժառանգելու համար մենք ինչ պետք է անենք, այս պատգամները մեր մտքի մեջ ունենալու հանդերձ պետք է միտքեր ունենալ փոխանցելու մեր ժառանգներին ճիշտ ձևով, այն ձևով ինչ որ Աստծո առել ենք, տեսեք մեր հայրերի միջոցով միշտ պարտենում ենք, այս անարատ կաթի նման Աստվածաշունչը այսօր մեր ձեռքի տակ ունենք, մեր եկեղեցու ժառանգությունը այսօր մեր ձեռքի տակ ունենք, մեր Սուրբ հայրերի իրանց ունեցած հավատքի այդ վախճանը մեր որպես օրինակ ունենք, եւ այս ամենքի մեջ մի միանշանակ հաղթանակ է եկել այնտեղից, երբ որ մենք տեսնում ենք այս մարդիկ ինչ են արել, Աստծո խոսքը ճիշտ ձևով առնելով, ճիշտ ձևով պահել ու հավատացել են, այդ ժամանակ Աստված օրհնել է, նույն այսօր մենք պետք է անենք, Աստծո խոսքը մենք այսօր ունենք, պատգամը մենք ունենք, Հիսուս Քրիստոսը մեր Տերը ու մեր Փրկիչն է, մենք պետք է հավատանք դրան ու մեր ժառանգներին ճիշտ ձևով հայտնենք ինչ ձևով որ կա, ուղղակի չփորձենք քրիստոնություն խաղալ, այլ հենց ապրենք ու հայտնենք այդ ձևով ինչ ձևով որ կա, ու Աստված մեզ օրհնելու, որովհետև ինքը ճշմարիտ է, ինքը չի խաբում մեզ, մենք բազում օրինակներ ունենք, եւ տեսեք մեր կյանքի մեջ էլ բազում օրինակներ կան, երբ որ մենք փորձել ենք Աստծո հետ անկեղծ լինել, երբ որ փորձել ենք ոչ թե ուրեմն քրիստոնություն ենք փորձել խաղալ, այլ հենց եղել ենք, հավատացել ենք, Աստված ինչքան մեր աղոթքերի պատասխանները տվել է, եկեք չուրանանք, Աստված ինչքան նույնիսկ փոքր մեր աղոթքների պատասխանները, որ անկեղծորեն ուրեմն իր առջև են դրել, մենք ստացել ենք, հա մեր աչքի առջև բերեն, հա ոնց կլինի, որ հանկարծ այդ Աստվածը, որին փոքր աղոթքին պատասխանել այսօր լռի, չէ՞ որ Աստված նույնն է երեկ այսօր Հավիտյան, այսինքն մի փոփոխություն կարող է տեղի ունեցածը, ի՞նչն է պատճառը, միգուցե ես եմ փոխվել անփոփոխ Աստծո դեմ, ուրեմն շտկենք մեր կյանքը եւ փորձենք նորից նույն տեղից սկսենք ու արդեն ապրենք, ոչ թե փորձ անենք ապրենք. Աստված օրհնի ձեզ, ես շնորհակալ եմ, որ համբերությամբ լսեցիք, միգուցե այսօրվա իմ ես մտորումները, որ կիսվեցի ձեզ, որ ես ունեցել եմ իմ հավատքի կյանքի մեջ, ձեզ էլ օգնի, որպեսզի կարողանանք հավատքի կյանքը ճշմարտությամբ ապրենք եւ զորանանք, չթուլանանք, որովհետեւ Աստված մեզ հետ է, Աստված մեր մեջ է, մենք չհոգնենք, Աստված է գործում եւ մեր հանգստանալու ժամը կգա, չի ուշանալու, այսօր գործելու ժամն է, չհուսալեքվեք, Աստված մեզ հետ է, Աստված օրհնի ձեզ։